Քննարկում ենք հարց համար 62-ը՝ Իջևան համայնքի Գետահովիտ բնակավայրում ֆուտբոլի մարզադաշտի կառուցման համար հողամասերի ձեռքբերման մասին հարցը։ Զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան։ Համեցեք, տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, այս նախագիծը օրինակ է այն ներդրումների, որոնք ներառված չեն սուբվենցիաներով կամ արդեն իսկ քննարկված ծրագրերով, բայց նույնպես նշանակալի ներդրում են մարզերում հանրային ենթակառուցվածքների և տնտեսական գործունեության նոր հնարավորությունների ձևավորման տեսանկյունից, և մասնավորապես խոսքը Տավուշի մարզի Իջևան համայնքի Գետահովիտ բնակավայրի վարչական տարածքում UEFA-ի ստանդարտներով ֆուտբոլի մարզադաշտի կառուցման համար անհրաժեշտ հողամասերի ձեռքբերման նպատակով պահուստային ֆոնդից շուրջ 329 միլիոն 855 հազար դրամի հատկացման մասին է։ Պետք է հիշեցնեմ, որ 2029 թվականին Հայաստանում նախատեսվում է անցկացնել ֆուտբոլի աշխարհի երիտասարդական առաջնությունը։ Այս նպատակով Հայաստանի և Վրաստանի ֆուտբոլի ֆեդերացիաները համատեղ հայտ են ներկայացրել, և առաջնությունը Հայաստանում անցկացնելու համար հիմնական պայման է նաև UEFA-ի չորրորդ կատեգորիայի մարզադաշտեր ունենալը։ Նման մարզադաշտերի առկայությունը Հայաստանում ամրագրված է նաև ֆիզիկական կուլտուրայի և սպորտի ոլորտների ռազմավարությամբ, որով նախատեսել ենք առնվազն երեք մարզադաշտերի կառուցման, այդ թվում մեկ ազգային ստադիոնի կառուցման պահանջը։ Պետք է հիշեցնեմ, որ մենք արդեն իսկ որոշում ենք կայացրել Վանաձորում գտնվող ստադիոնի վերակառուցման և նույնպես UEFA-ի չորրորդ դասի ստադիոնի տրամաբանության մեջ վերակառուցման մասին։ Այս մասով նաև կնքված պայմանագիր ունենք միջազգային կազմակերպության հետ, որը ունի համապատասխան փորձառությունը և ամբողջ նախագիծը ոչ միայն նախագծելու է, այլ ուղեկցելու է ամբողջ ծրագրի իրականացումը։ Ինչպես նաև պետք է հիշեցնեմ, որ ակադեմիական քաղաքի շրջանակներում նաև բանակցում ենք ազգային ստադիոնի կառուցման հետ կապված և առաջիկայում կարծում եմ, որ այս ուղղությամբ նույնպես կունենանք նորություններ, ու պետք է հիշեցնեմ նաև, որ կառավարությունը աջակցեց և համապատասխան պայմաններ ձևավորեց մասնավոր ոլորտի կողմից Վաղարշապատում նույնպես այսպիսի բարձր կարգի ստադիոնի կառուցման նպատակով։ Եվ այս պահին արդեն կայացվող որոշմամբ մենք այդ հնարավորությունը կստեղծենք նաև Գետահովիտի բնակավայրի տարածքում և ասեմ, որ այս նախագծով առաջարկվող լուծումը ըստ էության առաջարկված և քննարկված է Տավուշի մարզի մեր գործընկերների հետ և շատ վճռորոշ նշանակություն ունի նրանց մասնակցությունը, որովհետև խոսում ենք 20 սեփականատերերի պատկանող հողամասերի ձեռքբերման մասին, որը պետք է ծառայի ստադիոնի համար, ընդ որում նշեմ, որ քաղաքաշինության կոմիտեի գործընկերները, ֆուտբոլի ֆեդերացիան նախապես բնականաբար եղել են այս տարածքում և մենք վստահ ենք, որ տարածքը հարմար է և կարող է ծառայել այս նպատակով։ Եվ այժմ նախընթաց իրականացված գործընթացի արդյունքում ունենք 20 սեփականատերերի համաձայնությունները, գրավոր համաձայնությունները իրենց պատկանող հողամասերը վաճառելու, և այս նախագծով առաջարկում ենք կապիտալ սուբվենցիա հատկացնել Իջևանի համայնքապետարանին, որպեսզի վերջինիս կողմից իրականացվի հողամասերի ձեռքբերումը, նպատակային նշանակությունների փոփոխությունը և այնուհետև հողամասերը նվիրաբերվեն Հայաստանի Հանրապետությանը ստադիոնի կառուցման նպատակով։ Սա է ըստ էության նախագծի էությունը, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Տիկին Անդրեասյանից մենք պատկերացում ունենք ստադիոնը քանի հանդիսատեսի համար է լինելու։ Այո, խոսում ենք առնվազն 10,000 տեղի մասին։ Մենք արդեն իսկ մեր Վանաձորի ստադիոնի շուրջ ունեցած նաև միջազգային գործընկերների հետ քննարկումներով հասկանում ենք, որ ունենալով տրիբունան ամբողջական շուրջ 12,000 հոգի հնարավոր կլինի տեղավորել, ինչպես նշեցի, UEFA-ի չորրորդ կատեգորիայի ստադիոնի մասին է խոսքը։ Հիմա մենք նախորդ օրը տիկին նախարարի հետ քննարկում էինք խոշոր ճանապարհաշինարարական ծրագրերը և մտածում էինք էլի այդ տրամաբանությամբ նորից վերանայում ենք, թե այն ինչ նախկինում խոսել ենք, արդյոք, որովհետև կարող է ընթացքում պարզվի, որ այդ ճանապարհների նպատակահարմարությունը այդքան էլ առաջնային չի, և քննարկում էինք նաև Աթան, Ենոքավան, Ջուջևան ճանապարհը, որի մասին առիթ ունեցել ենք կառավարության նիստին խոսելու։ Ինքը մեծ ծախս է բավականին, ինչքան 60 միլիարդ։ Պարոն վարչապետ, Ենոքավանից Կարմիր գյուղ M16 նախագիծ ունենք, 65 կիլոմետր է, 23 միլիարդ դրամ։ եւ առաջիկայում կպատվիրենք։ Աթան Ենոքավանը դեռ չունենք։ Դեպի Աթան գնացողը չէ, նախագիծը կպատվիրենք։ Ինչի համար եմ ասում, որովհետեւ տեսեք, այդ մարզադաշտը, որտեղ որ տեղակայվելու է, ինքը գտնվում է հետևյալ նախ 10000 հանդիսատեսով ստադիոնը, այդ այնուամենայնիվ ենթադրում է, մենք կառուցում ենք դա այն ենթադրությամբ, որտեղ պարբերաբար պետք է խաղեր տեղի ունենան։ Եվ երբ որ խաղեր տեղի ունենան, 10000 հանդիսատեսի շարժը կատակ բան չի։ Ինքը տեղակայվելու է Ենոքավան Գետահովիտ, այսինքն վարչական առումով Գետահովիտ տարածքում է, բայց Ենոքավան գյուղի ճանապարհի վրա է գտնվում։ Եւ Գետահովիտը եւ Ենոքավանը իրանք նաեւ զբոսաշրջային բավականին լավ տեմպ են ցուցաբերում զարգացման առումով։ Գումարած հարակից տարածքում գտնվում է Իջևանի երկաթգծի կայարանը։ Եվ այսինքն եւ այսօր արդեն նախկինում խոսել ենք, մեր ճանապարհները մեր բեռնափոխադրումների համար չեն հերիքելու։ Հիմա առաջիկայում հույս ունենք եւ համոզված ենք, որ նաեւ զարգացումներ կլինեն Հայաստան-Ադրբեջան սահմանի հետ կապված, բնականաբար բոլոր ուղղություններով այդ ռազմավարությունը մենք պետք է մտածենք։ Այս առումով ես մտածում եմ, որ նախ ճանապարհների հարցին մենք պետք է շատ մեծ ուշադրություն դարձնենք եւ նաեւ Աթան, Ենոքավան, Ջուջևան կամ Կարմիր գյուղ, ինչպես ասում է ճանապարհը, շատ էական նշանակություն է ձեռք բերում, որովհետեւ կարանք մենք խցանումներ, մենք արդեն այսօր մայրուղիների վրա խցանումների նման երևույթների ենք հանդիպում, դե ամառային սեզոնում կիրակի երեկոյան Սևանից Երևան գալը խնդիրների հետ է կապված։ Իհարկե զուգահեռաբար մենք էլի խոսել ենք սրա մասին, որ նախկինում չգիտես ինչ որոշումներով ճանապարհի եզրերից շինարարություններ եւ այլն եւ այլն։ Վաղը մյուս օրը պարզվել է մենք ճանապարհ լայնացնելու տեղ չունենք եւ մեծ պրոբլեմների առաջ ենք կանգնելու։ Դրա համար նաեւ այս համատեքստում Աթան Ենոքավան Ջուջևանը պետք է անպայման անենք։ Սկսենք փուլ-փուլ, կտոր-կտոր, հանդարտ տեմպով, ոչ շատ կենտրոնանալով, որ միանգամից մեծ գումար անհամաչափ չդնենք, բայց մի որոշակի տրամաբանական նորմերով սահմանված, թե ինչպես կարող ենք նախագիծը կտորների բաժանել անել, անպայման պետք է անել դա։ Շատ լավ, իսկ ստադիոնի հետ կապված իհարկե, հա, այնտեղ մի հատ էլ ուրիշ փոքր ավելի ստադիոն կա, որը ֆեդերացիան ձեռք բերեց ի վերջո, որը պատկանում է այդտեղ, այսինքն կլաստեր է դառնում, երևի այնտեղ 1000 1500 նստատեղ ունեցող ստադիոն կա, իրարից երևի 1 կիլոմետր էլ հեռու չեն, ինչը լավ է, որովհետև կլաստերային տրամաբանություն էլ կարա գործի։ Համեցեք։ Այո, պարոն վարչապետ, խոսքը ֆուտբոլային դպրոցի մասին է, որը մենք ֆուտբոլի ֆեդերացիայի հետ համագործակցությամբ ընթացքում է ծրագիրը, որոշ տեղերում ավելի առաջընթաց իրավիճակ ունենք, կոնկրետ Իջևանում, այո, հողի ձեռքբերման հետ կապված հարցերը լուծված են եւ առաջիկայում նաեւ այստեղ ավելի ակտիվ փուլ կմտնենք, բայց ես ուզում եմ նաեւ հիշեցնել, որ այս ստադիոնները բնականաբար ունենալով շատ կարևոր մարզական նշանակություն կարող են օգտագործվել նաև այլ մեծ միջոցառումների կազմակերպման համար, ինչպես օրինակ համերգներն են, մշակութային միջոցառումներն են, եւ սա նաև այդ ստադիոնների օգտագործման բիզնես մոդելի մի մաս է, որովհետեւ ստադիոնը մեծ ենթակառուցվածք է, որ այնուհետև ինչ որ տրամաբանությամբ պետք է կառավարվի, եւ կարևոր եմ համարում նշել, որ մեր միջազգային գործընկերոջ ներգրավումը ուներ նաև այդ նպատակը, բացի բուն ստադիոնի նախագծումից, ստանալ նաև ուղղորդում եւ խորհրդատվություն հետագայում ստադիոնների կառավարման մասով, որովհետեւ դա իսկապես դառնում է մի հսկայական նոր ենթակառուցվածք, որը ճիշտ եւ արդյունավետ կառավարելը նույնպես մարտահրավեր է։ Շատ կարևոր հարց է անդրադարձաք, տիկին Անդրեասյան, որովհետև կառուցելը կառուցել, բայց կառավարումը ինքը, ասենք, շատ լավ, աշխարհի առաջնություն, աշխարհի առաջնություն, բայց պետք է կառավարվի, ֆինանսական սխեմա պետք է դրվի տակ։ Եվ ամեն ինչը ընդհանրապես մենք որ կառուցում ենք, պետք է հետը զուգահեռ ֆինանսական սխեման հասկանանք, եւ այն որ ասում ենք մշակույթը տնտեսության ճյուղ է, սպորտը տնտեսության ճյուղ է, այդ նկատի ունենք, որովհետեւ եթե այսպես նկատի չունենանք, Դա նշանակում է, որ ստադիոնը կառուցում ենք եւ իրան ասում ենք, դե ինչքան վախտում կքանդվի, կքանդվի։ Հենց կառուցման հաջորդ օրից մեր պլանը հետեւյալն է։ Դե ինչքան կմաշի, երբ կմաշի, կմաշի։ Մինչդեռ նա պետք է անդադ արդյունք բերի, շահույթ, եկամուտ պետք է բերի, շահույթ պետք է բերի։ Այս առումով մի հատ ուրիշ հարց էլ կա, քանի որ տեղանքին անդրադարձա։ Պարոն Խոդացյան, ես կարծում եմ, որ մենք իմաստ ունի մի հատ նայենք, որովհետեւ ես մտածում եմ, որ կարող է այդտեղ խնդիրներ ունենանք։ Երկաթգծի կայարանը Իջևանի, բայց շրջակա հողերը նայենք ինչ կարգավիճակում է, որովհետև կարող է այդտեղ էլ դատախազությանը դիմելու առիթներ ունենանք եւ կարող է պարզվի, որ այն պահին, երբ որ երկաթգծի կայարանը պետք է սկսի որոշակի աշխատանքներ, կարող է պարզվի տարածքներ չկան, բեռնային տերմինալներ ունենալու համար տարածք չկա, էս չկա, այսինքն չսպասենք այդ օրը գա, հետո ասենք վայ, բա այսօր են, այսօրվանից մի հատ նախ կարգավիճակները շրջակա հողերի պարզաբանենք, որպեսզի կարողանանք իրադրությունները կառավարել։ Համեցեք։ Դե եթե կարելի է, որ այդպես է, պարոն վարչապետ, եկեք մյուս հնարավոր տեղերում էլ այդ նույն գործողությունը իրականացնենք։ Թուրքիայի սահմանին, չգիտեմ, Նախիջևանի եւ այլն։ Հա, դե այնտեղ որ շատ թե քիչ գործող բան կա, այստեղ առանձնահատկությունն ինչ ա, որ Իջևանը ընդհանրապես այդտեղ մոտակայքում գնացք չի շարժվել։ Այսինքն դրա համար եւ ընկալումն է նա եղել, որ այդ հա Դե նույն մարզադաշտը, որ ասում եմ, էլի այդտեղ է կառուցվել, եթե կանխավարկածներ են ելներ, որ այդ երկաթգծի կայարանը երբևէ կարող է պետք է, կարող է այդ մարզադաշտը տեղ չկառուցվեր, նկատի ունեմ ֆուտբոլի դպրոցը, բայց քանի որ կանխավարկածներն ա եղել, որ մեկը դա անպիտան, անիմաստ կառույց է, հիմա նոր մտքովս անցավ, կարող է պարզվի, որ չորս կողմի հողերից էլ ուրիշ նշանակության կա եւ պետք է դրանով այսօր զբաղվել անպայման։ Եւ ոնց որ ճանապարհի դեպքում Ախուրիկի հատվածը եւ հա, եւ երբ որ մի դեպքում ասում ենք ճանապարհի եզրից սեփականաշնորհ, հիմա կարող է պարզվի, որ երկաթուղու եզրից էլ է սեփականաշնորհվել, այն կանխավարկածով դե այս երկաթուղին ում է պետք, որ մի հատ էլ հա Ախուրիկի ուղղությամբ է, Երասխի ուղղությամբ է, մի հատ նայենք, որ մեր տեխնիկական գոտիները համոզվենք, որ լրիվ նորմալ վիճակում են եւ խնդիր չենք ունենալու այդտեղ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։